Ղազախանյան իրավունք թերթը շարունակելով իր բարի ավանդույթները յուրաքանչյուր տարի ընտրում է ոլորտների լավագույններին եւ իրավունք թերթի խմբագրական խորհրդի անունից պատիվ ունեմ ձեզ ներկայացնելու պատվոգիր, որը տրվում է ազգային ժողովի պատգամավոր Տիգրան Ուրիխանյանին իրավունք թերթի կողմից 2019 թվականին Հայաստանի Հանրապետությունում օրենսդրական աշխատանքի ոլորտում լավագույն գործիչ ճանաչվելու կապակցությամբ։ Չափազանց շնորհակալ եմ, զգացված, բայց համարում եմ սա մի փոքր չափազանցություն ու պարտավորվում եմ հասնել այդ չափազանցություններին, արդարացնելին։ Շնորհակալ եմ շատ։